Գիշերն անցավ, լուսաբացին արևն լավ է ցայտ, երկու կողմի բանակները իսկույն ելան ռազմաերթ. Սեք սորապահակավ զենքը ամուր կապեց իր գոտին, միտքը կռվի քենով լեցուն, բայց ժպիտը միշտ դեմքին. Նա ռազմակոչ աղաղակով ու գնդերով բազմավաշտ, եզագլուխ գուրզը ձեռքին արշավեց դեպ ռազմադաշտ. Մռնչալով եկավ կանգնեց Ռոստամ զալի դեմ արդեմ, կարծես նրա հետ էր քնել, երբ հարցրեց ռպտադեմ. «Ինչպես անցավ գիշերը քո, ինչ վճռեցիր դու այսօր, սիրտդ ինչու նորից դարավ քինարության աղեղծով, դեն գցիր քո թշնամության նետն ու թուրը մահացու, եկ իմ ու քո կյանքն ու բախտը ապավինենք Աստծուն. Եկ երկուսս իջնենք ձիուց, նստենք այստեղ միասին, գինի խմենք, ու մոռանանք այս աշխարհի փառքսին. Եկ միասին տիրոջ առջև պայման անենք այսուհետ, իրար հանդեպ էլ չլարենք թշնամության վերդ ունետ. Թող ուրիշ մարդ գա ասպարես, թե միտք ունի կռվելու, բայց ես քեզ հետ փափագ ունեմ հիմա գինի խմելու. Իմ սիրտը միշտ քեզ է ձգտում, երբ տեսնում եմ դեմքը քո. Ամաչելուց իմ աչքերը լցվում են հորդարձունքով. Տեսնում եմ, որ քաջ ես ասնիվ, պալևան ես պարահեղ, ես ակամա հիշում եմ քո նախնիներին հանճարեղ. Շատ հարցրի որոնեցի, որ գտնեմ ես քեզ իսկույն, բայց պատասխան չգտավ իմ հարցու փորձ ապարդյուն. Ասա ով ես, մի տակցրու անունը քո այսուհետ, քանզի միակ ոսողդ եմ ես, պիտի կռվես դու ինձ հետ. Հսկաս ամիտ հորը չես դու կամ զավակը դեստանի, մեծահամբավ Ռոստամը չես պալևանը իրանի։ Իսկ Ռոստամը պատասխանեց. Ով քաջ անուն որոնող, երեք ես էդ պայման արի, այդ խոսքեր այժմ թող, այսօր պիտի մենամարտենք, ես վճրել եմ շտապիր, խոսքս խոսք է, ինձ մի շեղիր, ու ինքդ քեզ մի խապիր. Երեխա չեմ, եթե հաստատ տղամարդ ես, եկ մարտի, չես տեսնում, որ քենի համար կապել եմ ես պինդ գոտի. Այս կռիվը ցույց կտա մեր բախտի ճամփան անպայման, քանզի Աստված կան խորոշել տվել է մեզ հրաման. Եվ իմացիր, քաջերը, երբ դուրս են գալիս մրցության, չեն քննարկում մտերմության հարցեր և կամ ուրիշ բան. Ես անցել եմ կյանքի հազար զարիվեր ու զարիվար, բայց երբևէ սու չեմ խոսել, խապեպա չեմ, այլ քաջ այր։ Սեք սորաբը պատասխանեց. Ով դառնախոս ծեր ունի։ Իմ խրատը սրտիդ խորքում, եթե այդպես տեղ չունի, ցանկացածս այդ է որ կա, քո մտքին եմ, քո կողմում, քանզի սիրտս ուզում է, որ հոգիդ փչես անկողնում։ Քեզ պես մարդը իր ձեռքով է շիրիմ իր փորփրում, կամ հոգեզուրկ փտում է նա մի խորխորած զնդանում։ Եթե հոգիդ ինձ ես հանձնում, կընդունեմ ես ի սրտե։ Գուցե տերն է ցանկացել, որ դու ինձ մոտ գաս, ով գիտե։ Այնուհետև նժույգներից իջան նրանք ակնապիշ, ամեն մեկ ամպարտելի մի պալևան, մի ըմբիշ։ Նժույգները կապկպեցին ժայռերի մոտ մոտակա, բայց երկուսի դեմքի վրա հոգնածություն ու վիշտ կար։ Եվ կատաղած արյուծի պես սկսեցին գոտեմարդ, մարմիներից ծործրում էր արյուն, քրտին քորդարատ։ Նախահարցակ Սեք սորաբը ելավ ինչպես հարբած փիղ, արյուծի պես մռնչաց և տեղից ցատկեց շեշտուղիղ, բռնեց Ռոստամ զալի գոտուց ամբողջ ուժով առավեր, այնպես զարկեց, որ գետինը քիչ էր մնում պատրվեր։ Քինարության ուժը ձեռքին աղաղակեց, կատաղած, ուզեց Ռոստամ զալին պոկել ու մահազարգեց ընցած։ Չաջողվեց սակայն, կրկինա ուժարը վարուցի ու Ռոստամին զարկեց գետնին, ինչպես ամպարտ արյացի։ Ապա չոքեց կրծքի վրա փղամարմին Ռոստամի, փուշին ծածկել էր երեսը մենամարտի թեշպային, նա նման էր նախահարցակ այն սրաճանք արյուծին, որ ցածկելով ակնթարթում բռնում է մի հսկացիր։ Իսկույն քաշեց սուրդաշույնը և պատրաստ էր, որ արդեն Ռոստամ զալի վիզը կտրի ու գլուխը նետի դեն, Ռոստամ զալը նայեց նրան բարձր գոչեց. «Դիր թուրդ»։
Ես կհայտնեմ ինչև հիմա քեզ դեռ անհայտ մի խորուրդ։ Դու առյուծին պատառ-պատառ կանես, ով քաչ պալևան, քանզի ունես անհախտ բազուկ, վերդ ու վահան ու պարան։ Ավանդական սովորություն ենք պահպանում ենք հնուց, մեր օրենքը և հավատը տարբերվում է թշնամուց։ Մենամարտում ջահելը, երբ մեկին գետնին է գցում, ընկած քաջի սիրտը երբեք սուր դաշունով չի խոցվում։ Երբ առաջին անգամ է նա քաջի փոշին վերհանում, ինչպիսի քեն են ունենա, չի սպանում դժնամուն։ Եթե երկրորդ անգամ նրան մեջքի վրա վայր գցի, նա կստանա քաջի անուն ու մեծ համբավ առուծի։ Այդ դեպքում է միայն կտրում վիզը նա իր ոսոխի։ Ահա, այդպես է հինավուրդ սովորույթը մեր հողի։ Հնարամիտ Ռոստամ Զալայի պես արեց, որ խափի, որ ազատվի սուրճ ճանկերից ամենահաղթ վիշապի։ Սոժապը երբ լսեց խելոք խրատները ծերունու, չհասկացավ միտքը նրա, ու ենթարկվեց նահլու։ Պատճառն այն էր, որ խիզախ էր, ուներ նաև ամուր կամք, ջահել էր և մեծահոգի, սակայն չուներ քաջի փառք։ Ուստի թողեց նա Ռոստամին, գնաց դաշտը մոտակա, այնտեղ, ուր միշտ որսի համար, երբ ցանկանար, եղնիկ կար։ Եղնիկներ նա տեսավ դաշտում, աղեղն առավ լայնալիչ, որսադաշտում անտարակույս, նա մոռացավ ամեն ինչ։ Սեկ սորաբը երբ ուշացավ, հուման եկավ հողմաբեկ, նա սկայից հարցու պորձեց կրվի մասին մեկ առ մեկ։ Իսկ Սոհրաբը պատմեց նրան, ինչ որ եղել էր այնտեղ, և թե ինչ է Ռոստամն ասել, և տապալված էր արդեն։ Եվ հումանը նրան ասաց. «Ավաղ, ափսոս պատանի, երբ որ կյանքից ձեր քեզ քաշել, փորձանքը քեզ կտանի. Ափսոս նոճու պես հասակդ, որ մինչ երկին կհասնի. Ափսոս ամուր քո ոտքերը, որ ասպանդակ չեն տեսնի. Ընձարյուծին թակարդեցիր, ինչու թողիր դու նրան. Բայց անմիտ էր քո արածը, ով թուրանի պալևան. Արած քայլը տանոքուտ էր, բռնած գործ ռանզգույր. Քո գլխին մեծ փորձանք կգա, այսօր լինի կամ թե ուշ. Հին առած ասում է, թե մի ունենա թշնամի, թեկուզ չնչին ուժ ունենա, թեկուզ թշվառնա լինի»։ Այդպես ասաց, և Սոհրաբի սիրտ արեց վարուվեր։ Նա հեռացավ, իսկ Սոհրաբը մնաց նորից անընկեր։ Նա քայլերն ուղեց դեպի զորագունդը թուրանի, մտածելով, որ թշնամին նորից պիտի թուրհանի։ Եվ որպեսի նրա սրտից անի ամեն մի կասկած, քշեց իր ձին հումանի մոտ և այսպիսի բան ասաց. «Մի մտածիր, վաղը կգա, կհանդիպեմ ես նրան, կպաթաթեմ նրա վզին կախաղանի պինդ պարա»։ Ռոստամ Զալը, երբ ազատվեց սուրճ ճանկերից Սոհրաբի, նորից դարավ հսկա մի լեռ իր հասակով վիթխարի, դանդաղ գնաց, ապա նստեց զեմզեմ ջրի եզրքին, որ գետ մի պահ հոգնությունից հանգստանա իր հոգին։ Կուշտ ջուր խմեց, ապա մաքրեց դեմք լուլանջը իր փոշոտ, մաղթանք արեց նա աստծուն, խոսքերով մեղ ու երկչոտ։ Նա տիրոջից աղաչեց, որ իրեն ուշ տա հաղթություն, բայց չգիտեր, որ ապագան բերելու է դառնություն։ Ինչ իմանար, որ օրերից մի օր աստված իր բախտի սաղավարտը պիտի նետի բարձրությունից մեծ թախտի։ Լսել եմ, որ Ռոստամ Զալը անպարտելի ուժ ուներ, քանզի աստված նրա համար ոչ մի բան չէր խնայել, որ եթե նա ոտքը դներ ժայռի վրա մի թեթև, ծանրությունից անմիջապես նա ժայռի մեջ կխրվեր։ Նա շարունակ իր ուժից էր բողոքում ու տրտնջում, բայց ոչ մի կերպ աստված նրա բողոքը չէր ականջում, որ իր ուժից մի քիչ առնի թեթևանանը դարձյալ, որ նա ոտքով մի քիչ քայլի, ոչ թե լինի միշտ հեծյալ։
Այն ժամանակ աստված լսեց աղաչյանքը Ռոստամի։ Առավ նրա ուժի կեսը, որ նա թրջի անցքամի։ Այս անգամ, երբ անպատահից պատահեց մի ծանր գործ, սեք սորաբի ահից դողաց Փալևանը բազմափորձ։ Լալահարաչ նա աղերսեց ամենազոր աստծուն, որ հնազանդ իր ծառային օգնի տերը այս գործում։ Աղերսում եմ, ով արարիչ, իե տուր ուժը իմ նախկին, այնուհետև ինչ որ ուզես, ապավինիր իմ պասկին։ Աստված լսեց նրա ձայնը և ուշ տվեց Ռոստամի։ Այնպես արեց, որ Սոհրաբի դեմ հաղթանակ նա տանի։